Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 5 Վարժություն 21 Գրիր այն թիվը, որը ապառնակում է միայն 100-յակ, 4 տասնյակ եւ 3 միավոր։ Ինչպե՞ս ենք գրում։ Հերթով արտագրում ենք այն թվերը, որոնք տեսնում ենք 100-յակ, տասնյակ, միավոր բարերից առաջ։ Այսինքն 100-յակ, 4 տասնյակ Եվ 3 միավոր paronakogh tivը 143-ն է։ 4 տասնյակ եւ 5 միավոր։ 45։ 200-յակ եւ 3 միավոր։ 203։ 6 տասնյակ՝ 60։ Վարժություն 27։ Ներկայացրու կարքային գումարելիների գումարի տեսքով։ Օրինակը տրված է. 468 = 400-յակ + 6 տասնյակ + 8 միավոր։ 302-ը հավասար է 300-յակ + 2 միավոր։ Ա կետը։ 29-ը հավասար է 2 տասնյակ + 9 միավոր։ 623-ը հավասար է 600-յակին + 2 տասնյակ + 3 միավոր։ 905-ը հավասար է 900-յակին գումարած 5 միավոր։ 66-ը հավասար է 6 տասնյակին գումարած 6 միավոր։ 233-ը հավասար է 200-յակին գումարած 3 տասնյակ գումարած 3 միավոր։ 505-ը հավասար է 500-յակ գումարած 5 միավոր։ Բաժություն 28 գրիր թվանշաններով։ Սա նախորդ վարժության հակառակ պահանջն է։ 700-յակին գումարած 8 տասնյակ գումարած 6 միավորը հավասար է 786։ 4 տասնյակին գումարած 7 միավորը հավասար է 47։ 500-յակին գումարած 5 տասնյակ։ Եթե 100-յակից հետո անմիջապես գալիս է տասնյակը եւ ճունենք միավորը, նշանակում է գրելու ենք նախ երկու թվերը 550 իսկ միավորի տեղը 0 400-յակին գումարած 6 միավոր այս դեպքում քանի որ ունենք միայն հարյուրյակը եւ միավորը մեջտեղի թիվը որը տասնյակներն է ներկայացնում պետք է լինի 0 կգրենք 400-յակին գումարած 6 միավոր հավասար է 406 մյուս 2 կետերը ինքնուրեն կկատարեք։ Բարժություն 29։ Կատարիր գործողությունը եւ արդյունքը վերաձիր։ Տասնյակների ու միավորների։ 5 միավորին եթե գումարենք 7 միավոր, կստանանք 12 միավոր։ Քանի որ 12 միավորը, ապա իսկ իր մեջ բայունակում է տասնյակ։ Դա կվերյացենք։ 12 միավորը հավասար է 1 տասնյակ գումարած 2 միավոր։ 8 միավորին գումարած 9 միավոր կստանանք 17 միավոր։ Քանի որ արդեն 10 բառը ունենք, նշանակում է ունենք տասնյակ։ 17 միավորը հավասար է 1 տասնյակ գումարած 7 միավոր։ Մյուս գ ը կատարեք ինքնուրույն։ Ես կանեմ միայն տասնյակներից մեկը, որ պեսի པարզ լինի։ 7 տասնյակին գումարած 9 տասնյակ հավասար է 16 տասնյակ։ Սա արդեն պետք է 100-յակ ստանանք։ 16 տասնյակը 160 թիվն է։ Հետևաբար 16 տասնյակը հավասար է 1 հարյուրյակ գումարած 6 տասնյակ Նույն ձևով կշարունակեք նաև մյուսները ᾱրժություն 30 Հաստիկը 45 սանտիմետր երկարությամբ ժապավենը բաժանեց 9 հավասար մասերի Որքան է յուրաքանչյուր մասի երկարությունը Սա ինքան པարզ վարժություն է պետք է պարզապես 45-ը բաժանեք 9-ի հավասար զանգվածներով 6 ձուկը Միասինը շրում են 12 կիլոգրամ։ Որքան է 1 ձկան զանգվածը։ Դարձյալ բաշանման ցորցողություն պետք է կատարենք։ Տատիկը 18 լիտր հյութը դեցրեց 2 լիտր տարողությամբ տարաների մեջ։ Քանի տարա օկտագործեց տատիկը։ Դարձյալ բաշանման ցորցողությունը։ Վարժություն 31։ Հայկի մոտքար 2000 դրամ։ Հայրիկը նրան տվեց եւս 1000 դրամանոց թղթադրամ։ Որքան եղավ հայկի մոտ։ Կարծում եմ սա կկարողանան ང་ ունենք կատարել, որովհետև շատ բարձ խնդիր է։ Նույնիսկ նկարուն պատկերված է։ 3 հատ 1000 դրամին ասում ենք։ 3000 դրամ։ Եվ գրում ենք այսպես՝ 3000 դրամ։ Նույն ձևով 4 հատ 1000-ին ասում ենք 4000։ 12 հատին 12000 12 եւ այլն վարժություն 32 հաշվիր արտահայտության արժեքը სა ինքնուրույն կկատարեք կարծում եմ կանոնները հիշում եք նախ կատարում ենք փակագծերում տրված գործողությունը փակագծերի ներսում նույնպես հետևում ենք հետևյալ կանոնին նախ բաժանում բազմապատկումն ենք կատարում ապա գումարումը եւ հանումը վարժություն 33 Պարզի՛ր թե արտահայտություններից, որը ո՞րն է համապատասխանում եւ ո՞ս է արժեքը։ Սա պարզելու համար պետք է H1 առարկաների քանակը եւ համեմատեք թվերի հետ։ Թե արդյոք նշված առարկաները քանիսն են եւ բերevում նշված মান্ডակների մեջ ո՞ր թվերին են համապատասխանում։